Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում արձանագրվել է 1698 նոր դեպք, ապակինվել է 1910, մահացել 38-ը։ Երկրում կորնավարակի հայտնաբերման ցուցանիշներն են 14 օրվանը 6.85%, 7 օրվանը 6.46%։ Վրաստանում գրանցվել է կորնավարակային վարակի 603763 դեպք, որից 572353 ապակինվել է, 8749-ը մահացել։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1.715.073 պատվաստում, օրական 12778 պատվաստում։ Երկրում օրեցօր նվազում է պատվաստվել ցանկացողների թիվը, ըստ բժիշկների միջև տարեվերջ իրականացվելիք ծրագիրը պահանջում է օրական առնվազն 20,000 պատվաստում, սակայն այս ցուցանիշը կրիտիկական ցածր է։ Եթե տվյալները չփոխվեն եւ գործընթացում այլևս քաղաքացիներ չներգրավվեն, այս դեպքում մասնագետները կանխատեսում են խիստ 5-րդ ալիքը։ ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի 76-րդ նստաշրջանում այսօր ելույթ կունենա Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ըստ արտգործնախարարի, վարչապետի խոսքը կարևոր ուղերձներ կլինի կապված տարածաշրջանում ստեղծված անվտանգության մարտահրավերների հետ։ Կառավարության ղեկավարը կխոսի նաև համաճարակի մասին, առանձնահատուկ ուշադրություն կդարձվի օկուպացված տարածքներում տիրող իրավիճակին։ Մինչ հանդիպում Ղարիբաշվիլին հանդիպումները ունենում դիվանագիտական ներկայացուցիչների հետ, հանդիպել է հույն գործընկերոջ հետ, օրակարգում եղել է երկկողմ առևտրատնտեսական կապերի խորացման անհրաժեշտությունը։ Նշվել է, որ տարածաշրջանում հետ պանդեմիան վերականգնման փուլում կարևոր տեր է խաղում զբոսաշրջության զարգացումը, բացի այդ անդրադարձել են միջազգային կազմակերպությունների ներսում արդյունավետ համագործակցությանը։ Իրակլի Ղարիբաշվիլին շնորհակալություն է հայտնել Հունաստանին Վրաստանի վերաբերյալ ՄԱԿ-ի բանաձևերի համահեղինակության և աջակցության համար։ Եվրամիության գրասենյակի մուտքի մոտ վրացական երազանքի եւ ազգային շարժման նախագահների միջև տեղի ունեցած միջադեպն ընտրական սուբյեկտների քննադատման թեմա է դարձել։ Ընդդիմությունը պնդում է, որ պատասխանատու է իշխող թիմը, վրացական երազանքում միջադեպը կոչում են սա դրանք։ Կառավարության ներկայացուցիչների խոսքով Նիկա Մելիան հաստատել է, որ իր միակ նպատակը երկրի ապակայունացումն է։ Ես կոչ եմ անում բոլոր կուսակցություններին, նրանց կողմնակիցներին, հատկապես արմատական ընդդիմության ներկայացուցիչներին զերծ մնալ սադրիչ գործողություններից, ասել է վարչապետը։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով բռնության կամ ահաբեկում ցանկացած անձի խմբի կամ կուսակցության կողմից անընդունելի է։ Վարչապետի խոսքով բնակչությունն արժանի է մեր երկրի արժեքներին համահունչ նախընտրական արշավի։ Մենք դատապարտում ենք ընտրատեղամասերի տեղակայումը Վրաստանի տարածքում, Մոլդովայում եւ Ուկրաինայում առանց երկրների թույլտվության, Թվիթերյան իր էջում գրել է ԱՄՆ-ի պետքարտուղարության ներկայացուցիչ Նետ Փրայսը։ Հիշեցնենք, Ռուսաստանի խորհրդարանի Ստորին պալատի ընտրությունները անցկացվել է սեպտեմբերի 17-ից 19-ը, ըստ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի ձայների մեծամասնությունը ստացել է Ռուսաստանի իշխող կուսակցությունը եւ նրա թեկնածուները։ Այսպես կոչված ընտրատեղ Համասեր բացվեցին օկուպացված Ցխինվալի եւ Աբխազիայի շրջանում եւ կծված Ղրիմում, ասված է հայտարարության մեջ։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։